Առաջին ծրագիրը շարունակում է, ես ու մեկ անգամ ողջունում ենք մեր հեռուստադի տողին և շարունակում ենք խոսել կրկին հետաքրքիր թեմաների շուրջ և ինչպես միշտ ընկալում ենք շատ հետաքրքիր և տաղանդավոր մարդկանց և այդ ինչ առիթով և ով է մեր հյուրը, Սոնա։ Արվեստի բնագավառ ենք տեղափոխվում Կարեն, այո, ունենք շատ հետաքրքիր հյուր, սիրով ներկայացնեմ, մեր հյուրն է Հայաստանի վաստակավոր նկարիչ Աննա Հարությունյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի ձեզ։ Շատ չքեղեք։ Իսկապես։ Մերսի։ Հատուկ չեմ պատրաստվել շատ արագ ձևով։ Այ հենց այդպես է շքեղությունը։ Երևի։ Գախնիկը, հա, երևի։ Համաձայն եմ։ Առաջիկայում ունենք շատ հետաքրքիր փառատոն, որի մասին ուզում եմ հենց փառատոնից սկսենք խոսել, մի քիչ պատմեք։ Այո։ Ուրեմն հակերջ կասեմ, որ երկար է։ Դա իմ նախաձեռնությունն էր, իմ ու պարոն Էդգար Գյանջեմյանի, ուրեմն կոմպոզիտոր։ Մենք մտածեցինք մի այսպիսի փառատոն կազմակերպել, որտեղ որ ես, ոնց ասած, կուրիերը, այսպես ասած, պատասխանատու եմ կերպարվեստ, նորաձևություն, ինքը երաժշտական արվեստը։ Եվ այսպես մեզ մոտ առաջացավ շատ ծրագրեր, մտքեր, մենք արդեն ոնց համագործակցենք Մոսկվայի Սպիվակովի հետ, այսինքն փառատոն, որը կոչվում է Մոսկվա Ստրեչայդ դրուզեի, իրանք ոնց որ ասած մեզ հետ մեծ սիրով համաձայնվեցին, որտեղ փառատոնի շրջանակներում շատ շատ բաներ ալինելու, ցուցահանդեսի բացում օրինակ լինելու է նկարիչների միությունում, որտեղ որ կներկայանան բոլոր նկարիչ երեխաները եւ դեկորատիվ կերարական եւ նորաձևության, որից հետո կլինի արդեն երաժշտական փուլը, ու հետո կլինի գալա համերգով Դոմի Մոսկվայի դեպ կարող եմ առթից օգտվել, արդեն հստակ է ամսի 30-ի ժամը 6-ին կլինի շատ մի գեղեցիկ երի այս ամսվա 30 հունիսի։ Այո, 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 արդեն կամփոփենք դիպլոմներ եւ այլն, եւ ի ուրախություն ես բոլորին, մենք ունենք շատ հետաքրքիր մրցանակներ եւ նույնիսկ Դիլիջան կոմպոզիտորների միություն եւ Գումարային եւ ասում եմ, այսինքն ինչ որ անվանակարգեր կան, թե այո, բնականաբար դա ասենք նկարչություն, դեկորատիվ կիրառական, նորաձևություն եւ ամեն մեկը մի անվանակարգում ունի իր ոնց որ ասած առաջի տեղը, երկրորդ, երրորդ, նույնպես Էդգարի մոտ Գյանջմյան, հա, այսպես ամբողջը եւ ժողովրդական եւ ջազ եւ այլն եւ այլն, այսպես անում ենք առաջի անգամ այսպիսի մեծ ֆորմատով, ունենք մասնակիցներ այլ երկրներից նաև եւ հուսամ, որ մենք սա դա մեզ չի հետապնդում, որ ինչ որ չգիտեմ անկեղծ եմ ասում, ինչ որ գումար վաստակել կամ բան, որտեղ շատ եմ տեսնում 4 կոմ ինչ է կատարվում, այլ ավելի շատ երեխաներին բացահայտել, պատանիներին, որտեղ մինչև 18 տարեկան է մեզ մոտ նաև, ու նորաձևությունը մինչև 25, բայց ես ուրախ կլեմ, եթե մենք գոնե այդ ամբողջ փառատոնից նույնիսկ 2-3 հոգեր բացահայտենք, դա մեծագույն ուրախություն կլինի բոլորիս համար։ Ժյուրին, ուրեմն լինելու է մեր հայտի դեմքերից, չեմ ուզում անունները ասեմ, ժողովրդական, վաստակավոր եւ այլն եւ այլն, նաեւ իմ կոմից կլինի ժյուրին շատ ճանաչված էլի արվեստաբան Իտալիայից, անունը նորից չեմ ասում։ Մի խոսքով ամեն ինչ անակնկալ է։ Դե գիտեք, մի քիչ սխալ է ժյուրի անունները ասել, բացահայտել, իհարկե ամեն ինչ պարզ կլինի։ Սպիվակովը այսօր նույնիսկ ողջունի խոսք ուղարկեց մեզ փառատոնին, այսինքն ինքը մեծ սիրով նույնիսկ կցանկանար, կարող է իր իդեպ ասեմ, իր ներկայացուցիչը այստեղ է լինելու ամսի 16-ին մեր ցուցահանդեսի բացմանը, մեր շատ սիրելի Վարդուին, մի խոսքով շատ-շատ բազմաթիվ բաներ կա եւ երեխաները, ասեմ ձեզ, որ մենք ամբողջ Հայաստանով է դա եւ Արցախով, Արցախի երեխաներին լիարժեք անվճար է եւ նաեւ մեզ մոտ կա օնլայն համակարգ, որտեղ արդ երկրից են մեզ ուղարկում իրենց գործերը եւ այլն եւ այլն։ Առաջին անգամ ու տենց մեծամասշտաբ, այո, իրադարձություն, ինձ հետաքրքիր է իդեան ոնց ծնվեց եւ համագործակցությունը, օրինակ Էդգարի հետ Գյանջումյան ոնց ստացվեց։ Ասեմ ձեզ, նո Էդգարի հետ ես արդեն, մենք նախ Էդգարի հետ շատ հին ընկերներ ենք, դանդ ցենս սկսեմ։ Հետո ես արդեն 10 տարուց ավել դպրոցում եմ դասավանդում, Քուշնարյանի արվեստի դպրոցում, բաժնի ղեկավարն եմ կերպարվեստի, այսինքն հիմնադիրներից մեկն եմ, որտեղ որ մենք փայլուն ունենք, այսպես ասած,
Սերում։ Սաներ։ Սաներ եւ ռեզուլտատը եղածած կա։ Արդյունքներ։ Նայեք։ Ուրեմն փայլուն ունենք արդյունքներ եւ այդ կարը հետ մենք լավ ընկերներ ենք։ Ճիշտ է, ինքը Խուսնարյանի դպրոցի տնորենն է, բայց մենք լավ ընկերներ ենք, մեր մեջ չկա այդ տնորեն կամ բան, մենք եւ ինչու՞ չէ, ես ասի այդ կար, արի, այսպես մի լավ բան անենք։ Ի դեպ ասեմ, որ իրա մոտ էլ էր հասունացել այդ ինչ որ միտքը, ասեց, ամ գիտես, ես էլ եմ մտածում, այսպես այնպես այնպես, ասի, հա, այ հիմա պետքա միացնենք երբ արվեստը երաշտությունը եւ կստացվի մի հետաքրքիր մի բան։ Ասեմ ես մի բան էլ, ես երկար տարիներ երիտասարդական միավորման նախագահն էի նկարիչների միության, ну մոտ մի 7 տարի, հա, այդպես։ Ու այս մեծ պրոյեկտները, Biennale, ասենք փառատոն, ցուցահանդես, բան շատ նորմալ է ինձ համար։ Նույնիսկ ես Զակավկասկի ֆեստիվալ, կուրատոր Նյու Յորքի Biennale, ну այդ հետո իհարկե, մի խոսքով շատ մեծ պրոյեկտներ իմանում արտ երկրում նաև։ Այդ արդեն իմ անձնականը։ Դրա համար դա ինձ համար եւս մի փորձ է։ Եթե ինչ որ բան է լինի, բնականաբար մենք կշտկենք դա, էլ ավելի կսիրունացնենք, բայց կարծում շատ բոլորը գող կլնեն ու շատ գեղեցիկ ենք պլանավորում այդ ամեն ինչը։ Այսինքն միտում կա, որ փառատոնը կշարունակվի հաջորդ տարին։ Անպայման, ես հիմա չեմ ուզում առաջ գնամ, բայց եթե ամեն ինչ լավ ստացվի, միգուցե տարվա վերջել ինչ որ այլ ուրիշ նամինացաներ իմ մոտ կգնա, արդեն ֆոտոարվեստ եւ այլն եւ այլն, հա, այդ մի քիչ ուղերը ավելի կզարգանան, ну կտեսնենք արդեն ոնց կստացվի։ Շատ լավ, խոսքի ընթացքում դուք նշեցիք, որ նախ դասավանդում եք եւ նորաձևությունից էլ նաեւ խոսեցինք, հա, մի քիչ այս թեմայից դուրս ուզում եմ հարց ուղղել ձեզ։ Նախ հետաքրիր է, ինչ սերունդ կա այսօր մեր մոտ, հա, ինչ աճ, ինչ թույն դեմքեր եք դուք նկատում եւ փողոցում քայլելով, տեսնելով մեր երիտասարդությունը, խոսքը վերաբերում նորաձևությանը, հա, որքան են նորաձև, որքան են կրեատիվ, որքանով են հետաքրքիր, մեծ փոփոխություններ նկատում եք, թե ոչ։ Լավ, մի կարճ էսպես ասեմ։ Ես ինքս սովորել եմ Գերմանիայում, այնտեղ եմ ավարտել Սովորի ակադեմիան, եւ 2000 թվականին տենց վերադարձա հիմնական ավելի շատ։ Եվ գիտեք, այս փոփոխության մասն եմ ուզում ասել, այն ժամանակ երիտասարդները, ավելի նույնիսկ երիտասարդ, մի այլ ուրիշ ոճի մեջ էին, հա, որը ինձ այդքան դուր չէր գալի։ Մի քիչ այսպես более восточն է, հա, ինչ որ այս պահներ ավելի շատ։ Հիմա իզարմանս ինձ շատ ավելի հանգիստ, ազատ, եվրոպական։ Ես ինքս ռուսանող եմ, իշորտիկներով, ոթոզներով, հեծանիվով, նորմալ երևույթ է։ Աստեղ ես նաև պետական համասարանի, հա, նկարիչն եմ, միշտ այդ մեծ պրոյեկտները միշտ ես եմ արել, էլի հակոսների։ Ես տեսնում եմ պետական համասարան, օրինակ, ուսանողները կաբլուկներով բան ինչ որ այդ վիճակը, որ ինձ համար շատ զարմանալի էր այն ժամանակ։ Հիմա ահագին փոխվել է, բնականաբար շատ է փոխվել։ Ինչ վերաբերվում է ուսանողներին, աշակերտներին, մենք փայլուն գիտասարդություն ունենք, որ մեկ-մեկ մեր մեծերը խոսում է, այս ջայլները, այսպես այնպես, չէ։ Գիտեք ոնց է, իրանք շատ ավելի հետաքրքիր են անցալում։ Նոր, նույնիսկ ինձ, ես իրանց ընկերն եմ դասի ժամանակ։ Մենք իրար հետ պարում ենք, ուրախանում ենք, երգում ենք, նկարում ենք, շատ ուրիշ ձևի անցնում էր դասը։ Եվ իրանք ինձ խորհուրդներ են տալի։ Ընկերան, գիտեք, այսինքն սպան կալի անել, ասում բայ, երբեք չեմ նամ տարիքային, եթե ինքը 10 տարեկանան, ես կամ 15, հա։ Եթե խելացի բան ասում, կրեատիվ, ինչու՞ չէ չընդունել։ Իրանք բաները նկատում, որ մեր համար դա ինչ որ տեղ թվում անհասանելի, չէ՞։ Այո, այո, դա էլ է գիտեք, ես նկատել եմ, որ միշտ սերունդ, այսպես փոխվում է, եւ մենք պիտի ճանապարհ տանք, հնարավորություն տանք, հա։ Ну, հիշելով մեզ, հա, մեր անցյալը, մենք միշտ ողջունում ենք, որ մեծերը մեզ ճանապարհ էին տալի, հա, դա հրաշալի բան։ Ես ազատ եմ պրոյեկտերի մեջ, գիտեք ինչեր եի անում, խառնում եմ, էս ու դա է ճիշտ, հասկան, զարգանալու process-ը, հա։ Իսկ ասենք տաղանդների առումով խոսքի օրինակ, գիտեք ոնց է, շատ կարևոր է, որ երեխան ճիշտ ձեռքերում մեծանա, հա, այսինքն դասավանդողից է գալի, դասատուից է գալի։ Ինձ մոտ կան շատ այնպես տարբեր երեխեք, որ ասենք ծնողը գալիս է, ասում է, բայց ինչ է կարծում երեխայից, մի բան կդուրս գա, արդյոք էսպես, արդյոք այնպես, ասեք հանգիստ եղեք, մի ամսից հետո կգաք, կտեսնեք ինչ եմ անելու։ Մեկ էլ իսկապես էլ ծնողը գալիս, ինչ է կարել, որովհետև մենք նաև հակուսների բրենդն ենք, ամ դա մայրիկս է արդեն, ինքը այդ բրենդն է, ոնց ասած հակուսներ, խեցեգործություն եւ այլն եւ այլն։ Իրոք շատ բազմաժանրային է, ովքեր չգիտեն, թող ցանթանան, որովհետև
Իսպանիայում մեծ ցուցահանդեսներ արեցի, հիմա Հունաստանում պիտի անենք, արեցինք ստեղ դեսպանի հետ, հիմա պետք է արդեն Աթենքում բացենք։ Այսինքն ես փորձում երեխան, հիմա Սպիվակովի մրցանակաբաշխության ժամանակ իմ երեխաների գործեր ընտրեցին։ Ուզում ասեմ, շատ հաճելի է, երբ որ դու տեսնում ես քո ոնց որ ասած քո ջանքը, քո գործը, բա իզուր չի, հասկանում եք, դա շատ ողջունելի է։ Ну, ես որպես նկարիչ, ասենց ասեմ, ես մոնումենտալ նկարիչ եմ, նաև թատրոնի, դեկորներ, հագուստներ, ինձ բոլորը ճանաչում են այդ ասպարեզում, աշխատել եմ շատ հայտնի ռեժիսորների հետ, ասենք Ռոբերտ Էլեբեկյանի հետ նկարիչ, մեր ժողովրդական, որին շատ-շատ սիրում եմ։ Մենք արեցինք իրար հետ Չարենցի ուղիչ տունը, Պարոնյան թատրոնում, ասենք, բալետ արեցինք օպերայում այն ժամանակ։ Եվ այսպես չեմ ուզում հիմա շատ խոսեմ, դուք արդեն հարցերը կարող եք ասել։ Գիտեք ինչն է հետա, ես համոզված եմ, որ դուք այն մարդն եք, այն մասնագետն եք, այն պրոֆեսիոնալն եք, որ բազմիցս ունեցել եք առաջարկներ մշտապես տեղափոխվել, գնալ Հայաստանից եւ ապրել արտերկրում, ստեղծագործել, աշխատել արտերկրում, բայց անկախ դուք գնում գալիս եք, բայց անկախ ամենից դուք այստեղ եք, դուք Հայաստանի Հանրապետությունում եք եւ շարունակում եք անել այն, ինչը միշտ պատվով արել եք։ Եվ քրքին խոսելով ձեր մասին, արդեն ձեր անհատական աշխատանքների մասին, ինձ հետաքրիր ինչ պլաններ, ինչ նորություններ ունենք, որոնք շատ սպասված են հենց այս տարվա համար, չնայած որ դուք արդեն նշեցիք տարբեր միջոցառումների մասին, բայց կար մի քանիս, որ շատ անհամբերությամբ սպասում եք։ Կան, հիմա ասենց արագ ասեմ, այո կան, ես մի քիչ չեմ սիրում իմ պլաների մասին դեռ շատ խոսել, դա միշտ անակնկալ է, իմ կյանքը անակնկալ է, ես սիրում եմ մարդկանց անակնկալ անել։ Ասեմ ձեզ, որ մի քանի տարի առաջ ես արեցի, ոնց էր կոչվում, հայերեն ժամանակի փոխակերպում արվեստների միջոցով, սա մի նոր բան էր, իմ մոնումենտալ նկարներից փոխ տրանսֆորմացիա եղավ հագուստների։ Իդեպ ասեմ, որ ATV-ին, դա էլ նշեմ, որ Միս Հայաստանի ժամանակ, այս դեկտեմբերին, կարող տեսած լինեք, այն Ավետ Տերտերյանի տակ, որ հագուստների շոու որ եղավ, դա իմն էր հենց, այդ ես էի։ Եվ մամիկոն է ինձ, ոնց ասա, շատ ուրախ եմ, հիմա մի բան էլ անակնկալ կա, հենց Միսիս Հայաստանի հետ, դա մի հատ շատ հետաքրքիր բան եմ առաջարկել, և ինքը հիացած է այդ մտքից, կտեսնեք անակնկալ լինելու, սենց բան էլի չի եղել Հայաստանում, և շատ բաներ կա, որ ես սենց մի քիչ բերանփակ եմ, ցավոք, որտեվ գիտեք, շատ բաներ է լինում, որ խոչընդոտ և այլն փոխվում է, պլաներ էլ չեմ ասում, ես պանդեմիա մանդեպյան ես բոլորիս բան արեց խառնեց, որ ես փորձում եմ մի քիչ ավելի հբան, և անդրադառնամ իմ շոուին, որ ես այնտենց մի հատ բան ստեղծեցի կոլեկցիա, ամբողջը գնում էր print, այսինքն երեքական հագուստներ, то есть 15 հագուստ ամեն մի նկարից երեքական հագուստ, միջով մեր ժամանակակից է այսպես հագուստը, եւ դա հատուկ մի հատ բան է, իդեպ կատալոգը բերել եմ հետս, գիտեք, ես կարող եի ձեզ ցույց տալ, մոռացա ճիշտն ասած, բայց դա այդքան կարեւոր չի, ես հետո ձեզ կցուցտամ եթերից հետո։ Եվ իհարկե իմ գերազանքն է, որպեսզի ես շարունակեմ իմ շոուն, դա շոու ներկայացում, ինքը լիարժեք նորովի տեսքով էր, այսինքն կներ անիմացիա, հատուկ երաժշտություն էր գրված, խոսք, Արամ Սուքիասյանի խոսքներ ընդե, մեր շատ սիրելի, և ֆրանսերեն, հայերեն լեզուներով, որտեղ դա ֆրանկոֆոնիայի շրջանակներ, մեր Շվեցարիայի ու մշակույթի նախարարությունն են ֆինանսավորում, այսինքն ես սիրում ասենց շատ գլոբալ պրոյեկտներ, չգիտեմ, ես ինքս երևի մոնումենտալիստ եմ, ասում ասենց ինչ-որ մոնումենտալ, դրա համար ես փառատոնը, որ կա, ինձ համար սա ոնց որ ասած, ոնց որ ասած, մի գործերից մեկն է, որ ես հաճույքով ուզում եմ հանուն երեխաների դա անենք, աստված առաջ թող ամեն ինչ լավ ստացվի, ես հույսով եմ, որ ամեն ինչ լավ կստացվի, և ձեզ սիրով հրավիրում եմ ամսի 16-ին, եթե հասցնեք, ժամը 6-ին Նկարիչների միությունում, սիրով կսպասեմ, եթե ժամանակ ունեք։ Շատ հետաքրքիր է, որ փառատոնի հիմնական նպատակը շեշտադրեցիք, որ երեխաներին բացահայտելն է։ Այս առումով դուք արդեն մեծ գործ եք անում իրենց կրթելով, և վստահ եմ այդտեղ էլ այդ բացահայտումը կա անպայման։ Ինձ հետաքրքիր է ծնողները այս մասով, ինչ կարող են անել, կամ մենք առասարակ մյուսները ինչ կարող են անել, որպեսզի իսկապես տաղանդավոր մարդիկ բացահայտվեն և կարողանան այս ճանապարհին կայանալ։ Դե գիտեք ոնց է կայանալը, դա
կնոջոր կյանքի պրոցեսը։ Դա այո, շատ երկար ճանապարհ է։ Ուղղակի պիտի ճիշտ ժամանակին երեխային նկատել։ Ճիշտ ձեռքերում մեծանա, ճիշտ մարդու մոտ դաստիարակվի։ Հիմա, ասենք, այս փառատոնը, Աստված թե եթե հաղթող լինի, մենք երկու նկարիչ, երկու երաժիշտ, այսինքն երկու երաժիշտներն ուղարկում ենք Մոսկվա, կեցությունը ամեն ինչ է դա 3 օրով, որտեղ որ Սպիվակովի փառատոնին կներկանա լավագույն դալիճում, կուլտուրայով լուսաբանվելու է եւ այլն։ Եվ մեր նկարիչների գործերից, հա, Սպիվակովի կոմից դիպլոմ, ստորագրություն, շնորհավորում։ Մի խոսքով, սա գիտեք, արդեն մի այլ ուրիշ, մի հատ քայլ է։ Այնտեղ միգուցե Մոսկվայում նկատեն այլ ուրիշ դեմքեր, եւ այսպես ինչ որ շղթայով կգնա։ Հա, ես մոռացա ամենակարևորը նաեւ ասել, որ լավագույն երեխեքին, առաջի, երկրորդ, երրորդ, ես ցուցադրելու եմ Իտալիայում, Ռոմում, ցուցանտեսի, հենց Ռոմի կենտրոնում։ Նո, արդեն բանակցում ենք եւ միգուցե եւ թանգարանում լինի ցուցահանդես, հիմա բանակցում ենք, խոսում ենք։ Այսինքն, ես ինքս որ այնտեղ սովորել եմ, ապրել եմ, ուզում եմ դուրս հանել։ Այդ դուք ասեցիք, չէ, ինձ որ շատերը այդ գայթակղությունը կմնա։ Այո, ես որոշեցի գալ եւ օգտակար լինել իմ հայրենիքին։ Չնայած շատ բարդություններ, այս միշտ ասում եմ, այդ խորհուրդն եմ տալի, չընկճվեն, չհուսահատվեն։ Գիտեք ինչ, ամեն ինչը ասենց ապսեով չեմ բերում, ճիշտ է, գիշերը չքնել, նռվայնանալ, տտտտտտ, բայց դու գիտես, որ դու հանուն լավ բանի ես դա անում, հա։ Ես հիշում նենց պահերը աղե, որ ասում մազից կախված չէ, ինչ որ այս հարցը չի լինեն հարցը, բայց հանուն Հայաստանի, հանուն երիտասարդների, հանուն երեխաների, ես գնացել եմ Վաբանկ, այն կեղծ այդ բառը, լավ բառը, հա, ու Փառք Աստծո, միշտ հավատքով եմ եղել եւ Տերը օրդել է, հա, յուրաքանչյուր պրոյեկտը, յուրաքանչյուր իմ ցուցահանդեսը, որտեվ ես իմ ցուցահանդեսն եմ շատ յուրահատուկ ձեւով եմ անում, նույնիսկ իմ անհատական, հա, եւ հիմա մի հատ էլ պրոյեկտ կա, բայց չեմ ուզում մի քիչ շատ դրա մասին խոսեմ, որ Նյու Յորքում եմ ներկայացնելու Հայաստանը, դա Biennale-ա լինելու, էլի շատ հետաքրքիր, եւ առաջ Աստված, չեմ ուզում մեծ գործը ներկայացնելու 3 մետրանոց, խոսքով շատ բաներ կա, հուսամ կհանդիպենք, եթե հետաքրքիր եք, խոսենք ավելի։ Այո, մենք ձեզ սպասում ենք մեր տաղավարում։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ Աննա Հարությունյան, շնորհակալ ենք, որ այսօր ժամանակ գտաք եկաք մեր մոտ, ես համոզված եմ, մենք շատ առիթներ ենք ունենալու ձեզ կողքին հյուրընկալելու մեր մոտ, եւ շնորհակալություն այն, ինչ որ անում եք դուք։ Ձեզ եմ շատ շնորհակալ, դուք եք շատ կարևոր գործ եք անում, որ մեզ հրավիրում եք, մենք էլ առիթ ունենք խոսելու եւ պատմելու, շնորհակալություն։ Փառատոնի մեկնարկը թող բարի լինի եւ այսպես երկար տարիների կյանք ունենա։ Շնորհակալություն։ Ձեզ եւս։ Մերսի։ Կլինի կարճատև գովազդ հիմա մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։